Երևանը հայտարարել է Թուրքիայի հետ հարաբերությունների լիարժեք կարգավորմանը պատրաստ լինելու մասին։ Հայաստանի Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը հայտարարել է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում զգալի առաջընթաց է արձանագրվել։ Գործընթացի կարևոր քայլերից նա նշել է պատմական Մետաքսի ճանապարհի վրա գտնվող Անիի կամրջի վերականգնման վերաբերյալ արձանագրության ստորագրումը, ինչպես նաև Երևանի և Ստամբուլի միջև ուղիղ ավիաչվերթների մեկնարկը։ Հայաստանի կառավարությունն ու ժողովուրդը պատրաստ են դրան։ Մենք ակնկալում ենք, որ Թուրքիայի կառավարությունը կհաստատի դիվանագիտական հարաբերություններ և կբացի սահմանը Հայաստանի հետ, հայտարարել է նա։ Ավելի վաղ օրակարգում էր սահմանը երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագրեր ունեցող անձանց համար բացելու համաձայնագիրը, սակայն այն դեռ չի իրականացվել։ Հաշվի առնելով հաջողությամբ զարգացող քաղաքական փոխգործակցությունն ու երկխոսությունը, կարծում եմ, որ երկու կողմերն էլ պատրաստ են լիարժեք կարգավորման, այսինքն սահմանը բացել բոլոր քաղաքացիների համար, առանց բացառության, ասել է Խանդանյանը։